Ողջ գիշեր ավելի քան 10 ժամ տևած դատական նիստից հետո դատարանը որոշել է 2 ամսով կալանավորել Հայաստանի երկրորդ նախագահին։ Ռոբերտ Քոչարյանը 7 ժամ դատական նիստին մասնակցելուց հետո լուսաբացի բժիշկների ցուցումով նորից տեղափոխվել է հիվանդանոց։ Երկրորդ նախագահի սիրտը 2 շաբաթ առաջ է ստենդավորվել։ Ներկա բժիշկների ցուցումով որոշվեց, որ հայրս պետք է հիվանդանոց գնա, բայց փաստաբանները մնալու են եւ նիստը շարունակվելու է։ Այսքան է։ Դե նույնն է, ինչով որ ինքը հիվանդանոցում էր, քանի անգամ արդեն ասվել է, այդ նույն մասով բժիշկները ճիշտ համարեցին, որ հիվանդանոցում լինի ինքը հիմա, այլ դալիճում չգտնվի։ Ավելի վաղ կալանավորվել էր նաև Ռոբերտ Քոչարյանի ավագ որդին Սեթրակ Քոչարյանը։ Նրանց դեմ բացված գործով անցնում են մոտ 1 տասնյակ անձինք, այդ թվում նաև նախկին պաշտոնյաներ։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, որի նկատմամբ ընտրվել է երկրից բացակայելու արգելք խափանման միջոցը։ Այս գործով մեղադրանք է առաջադրվել նաև Հայաստանի հանգուցյալ վարչապետ Անդրանիկ Մարգարյանին։ Երևանի Կևյան կամրջի վրա հրդեհ է բռնկվել թիվ 52 երթուղին սպասարկող ավտոբուսում։ Օգնության են հասել տեղում ծառայություն իրականացնող ոստիկանները։ Ուղևորները ինքնուրույն դուրս են եկել ավտոբուսից, տուժածներ չկան։ Վեհափարը և 6 եպիսկոպոսները չեն ներկայանա օգոստոսի 28-ի նշանակված դատական նիստին, Facebook-ում գրել է փաստաբան Արա Զոհրաբյանը։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II և Գերագույն հոգևոր խորհրդի 6 բարձրաստիճան հոգևորականների քրեական գործով նախնական դատալսումները նախատեսվել են օգոստոսի 28-ին ժամը 16:30-ին Վաղարշապատի դատարանում։ Նրանց կներկայացնեն պաշտպանները։ Քրեական գործի հիմքում նախկին եպիսկոպոս Գևորգ Սարոյանին կարգալույց հռչակելու որոշումն է, ինչը մեղադրող կողմը որակել է որպես դատական ակտի կատարմանը խոչընդոտում։ Փաստաբանը շեշտել է, որ սա անթույլատրելի հակասահմանադրական միջամտություն է հայ առաքելական եկեղեցու ներքին կառավարմանն ու կանոնական կյանքին։ Նա շեշտել է, որ հոգևորական ձեռնադրելն ու կարգալույց անելը բացառապես եկեղեցու իրավասությունն են, իսկ պետությունն իրավունք չունի աշխարհիկ դատական ակտով որոշելու անձի հոգևոր կարգավիճակն ու դրա համար քրեական պատասխանատվության սպառնալիք կիրառել։ Հայաստանը դեֆակտո չի մասնակցում ՀԱՊ քննարկումներին, սակայն դե յուրե շարունակում է մնալ կազմակերպության անդամ, հայտարարել է ՀԱՊ գլխավոր քարտուղար Թալատբեկ Մասատիկովը։ Անդրադառնալով կառույցից Հայաստանի հնարավոր դուրս գալու շուրջ զարգացումներին, Մասատիկովը հորդորել է կանխակալ գնահատականներ չտալ։ Մենք լսել ենք վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները։ Ես միշտ ասել եմ, որ այս կամ այն հարցի շուրջ գոյություն ունի ոչ միայն երկրի ղեկավարության, այլև հայ ժողովրդի կարծիքը, նշել է կազմակերպության ղեկավարը, շեշտելով, որ պետք չէ առաջ ընկնել իրադարձություններից։ Կառավարության որոշմամբ նախատեսվել է Լեհաստանում Հայաստանի դեսպանությանը կից հիմնել ռազմական կցորդի հաստիք։ Ըստ Պաշտպանության նախարարության այս քայլը նպատակ ունի խորացնելու անվտանգության գործընկերությունը և զարգացնելու պաշտպանական կարողությունները Լեհաստանը դիտարկելով որպես կարևոր կամուրջ Հայաստանի, ՆԱՏՕ-ի և Եվրամիության միջև։ Հայ-լեհական ռազմական համագործակցության ընդլայնվող ծրագիրը կներառի հարահանգիչների պատրաստում, համատեղ մասնակցություն խաղաղապահ առաքելություններին, ռազմական կրթություն, սերժանտական կազմի պատրաստություն և ռազմական բժշկություն։ Նախատեսվում է, որ ռազմական կցորդը իր պարտականությունների կատարմանը կանցնի 2027 թվականի հունվարի 1-ից Պաշտպանության նախարարության բյուջետային միջոցների ֆինանսավորմամբ։ Երեկոյան ոստիկանությունն ահազանգ է ստացել, որ Սևան քաղաքի մի բնակիչ տնից դուրս է եկել, թողնելով ինքնասպանության մասին վկայող երկտող, հայտնել է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը։ Որոնողական աշխատանքներից հետո քաղաքացուն հայտնաբերել են Սևանա լճում։ Երբ ջրասուզակը լճից դուրս է բերել մարմինը, պարզվել է մահացածի պարանոցին քար է կապված։ Դեպքի առթիվ քննչական կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ ինքնասպանության հատկանիշներով։ Դեպքի այլ հանգամանքներ դեռևս պարզ չեն։ Կյանքից հեռացել է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի նախկին ռեկտոր, պրոֆեսոր, Հայաստանի ժողովրդական արտիստ Հրաչյա Գասպարյանը։ Անվանի արվեստագետն իր ամբողջ կյանքը նվիրել է արվեստին, մեծ ներդրում ունենալով հայ թատերարվեստի և ոլորտի կրթության զարգացման գործում։ Ըստ գործընկերների նրա երկարամյա մանկավարժական ու ստեղծագործական ճանապարհը, մասնագիտական վարպետությունն ու մարդկային ջերմությունը անջնջելի հետք են թողել բազմաթիվ սերունդների կյանքում։
Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է Ուկրաինայի ռազմաարդյունաբերական համալիրի օբյեկտներին զանգվածային հարվածներ հասցնելու մասին։ Թիրախավորվել է մետալուրգիական եւ նավթամշակման արդյունաբերության օբյեկտներ, լոգիստիկ կենտրոններ եւ էներգետիկ ենթակառուցվածքներ Կիևում, Բորիսպոլում, Զապարոժիեում, Կրեմենչուգում, Կրիվոյ Ռոգում եւ Իլիչովսկում։ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին նամակով դիմել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին, Անվտանգության խորհրդի քարտուղարին եւ անդամ պետություններին, կոչանելով դատապարտել ԱՄՆ-ի գործողությունները, որոնք Թեհրանը բնութագրում է որպես տնտեսական ահաբեկչական գործողություն։ Իրանի դեմ ագրեսիվ պատերազմներում իր հանցավոր նպատակներին չհասնելուց հետո Միացյալ Նահանգները որոշել է ճնշման եւ հարկադրանքի միջոցով հետապնդել նույն անօրինական նպատակները տնտեսական ահաբեկչական գործողության միջոցով, նամակում նշել է Արաղչին։ Այս ֆոնին ԱՄՆ պատերազմի նախարար Փիթ Հեքսեթը հայտարարել է, որ չեն բացառում Հորմուզի նեղուցի ցանկացած հատվածին հարվածելու հնարավորությունը։ Նեպալում ավերիչ ջրհեղեղի հետևանքով զոհերի թիվը հասել է 95-ի, իսկ աղետի հասցրած տնտեսական վնասը տեղական իշխանությունների նախնական հաշվարկներով արդեն գերազանցում է $1 միլիարդ։ Reuters գործակալության փոխանցման որոնողափրկարարական աշխատանքներում ներգրաված 15 ուղղաթիռների միջոցով առայժմ հաջողվել է փրկել 20 քաղաքացու, սակայն ջրի հզոր հոսքը կարող է տարած լինել շուրջ 1000 մարդու։ Իրավիճակը ծայրահեղ օրացական է նաև Չինաստանի հետ սահմանին։ Ուկրաինան աստիճանաբար կորցնում է դիրքերը Ռուսաստանի դեմ պատերազմում, եւ Կիևն ունի ընդամենը մի քանի ամիս իրավիճակը հօգուտ իրեն բեկելու համար անհրաժեշտ առանցքային որոշումներ կայացնելու համար։ Reuters գործակալության հետ զրույցում նման գնահատական է հնչեցրել Ուկրաինայի պաշտպանության նախկին նախարար Միխայել Ֆյոդորովը, մատնանշելով հաղթանակի հստակ հայեցակարգի բացակայությունն ու նորարարական ներուժի սպառումը։ Ըստ պաշտոնաթող նախարարի արմատացած կոռուպցիան, հովանավորչական ցանցերն ու պետական ինստիտուտների քաղաքական կախվածությունը լրջորեն կաշկանդում են երկրի դիմադրողականությունը, ստեղծելով մի օրասական շրջադարձային պահ, որը կարող է կանխորոշել հակամարտության հետագա ընթացքը։ Թեև Ֆյոդորովը դեռևս հնարավոր է համարում Ուկրաինայի հաջողությունը, նա ընդգծել է պատերազմի դադարեցման համապարփակ ռազմավարության անհապաղ մշակման կենսական անհրաժեշտությունը։ Ռումինիայում մայր արջը պոկել է ավտոմեքենայի մի մասը։ Միջադեպը տեղի է ունեցել, երբ վարորդները փորձել են մոտենալ եւ նայել փոքրիկ արջուկներին։ Մայր արջին դուր չի եկել ավելորդ ուշադրությունը, ինչն էլ դարձել է կենդանու ագրեսիվ արձագանքի պատճառ։